Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է կատարել։ Հայ ժողովրդին հնարավոր չէ կոտրել, հայ ժողովրդին հնարավոր չէ վախեցնել, հայ ժողովրդին հնարավոր չէ հաղթել։ Մենք կանգնելու ենք մինչև վերջ, մենք պայքարելու ենք մինչև վերջ, եւ այդ վերջի անունն է ազատ եւ երջանիկ Արցախ, ազատ եւ երջանիկ Հայաստան։ Սգում եմ մեր քաջարի նահատակների համար, ովքեր իրենց կյանքով պաշտպանեցին հայրենիքը, սեփական ժողովրդի ապրելու իրավունքը, պաշտպանեցին եւ մեր ինքնությունը, արժանապատվությունն ու ապագան։ Եվ ես խոնարհվում եմ մեր բոլոր զոհերի, նահատակների, նրանց ընտանիքների, նրանց ծնողների եւ հատկապես մայրերի առաջ, եւ նրանց կորուստը համարում եմ իմ կորուստը, իմ անձնական կորուստը, իմ ընտանիքի կորուստը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե անհապաղ կխզի դիվանագիտական հարաբերությունները ցանկացած երկրի հետ, որը կճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ալիևը նման հայտարարություն է արել թուրքական Haberturk հեռուստաալիքին տված հարցազրույցի ժամանակ, գրում է ՏԱՍՍ-ը։ Չեմ հավատում, որ ինչ-որ մի երկիր կճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը, քանի որ մեկ ժամ էլ չի անցնի, ինչ մենք կխզենք այդ երկրի հետ բոլոր դիվանագիտական կապերը, հայտարարել է Ալիևը։ Նա միաժամանակ հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում խաղաղապահ զորքերի տեղակայումը պետք է լինի բացառապես Ադրբեջանի եւ Հայաստանի համաձայնությամբ։ Ալիևը նաև շարունակել է համոզել ամբողջ աշխարհին, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում ռազմական գործողություններին Թուրքիայի ոչ մի քաղաքացի չի մասնակցում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության հայտարարությունը ադրբեջանական զինուժի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքի թիրախավորման համար։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունն արդեն հայտնել է, որ հոկտեմբերի 14-ին ադրբեջանական զինուժը թիրախավորել է Հայաստանի Հանրապետության տարածքում Վարդենիսի շրջանում հերթապահություն իրականացնող մարտական տեխնիկան ընդամենը մերկապարանոց ենթադրությունների հիման վրա, թե իբր այդ տեխնիկան պատրաստ է եղել հարվածել Ադրբեջանի խաղաղ բնակավայրերին։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը ոչ միայն հրաժարվում է իրականացնել հոկտեմբերի 10-ին Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի նախաձեռնությամբ Ռուսաստանի Դաշնության, Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների համատեղ հայտարարությամբ հաստատվող կրակի դադարեցումը, այլև Թուրքիայի բացահայտ սադրանքով ձգտում է ընդարձակել Ղարաբաղյան հակամարտության աշխարհագրությունը, արդեն նախահարձակ լինելով եւ բացահայտ ագրեսիա իրականացնելով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանական կողմի բոլոր գործողություններն արժանանալու են համարժեք պատասխանի Հայաստանի Հանրապետության զինված ուժերի իրենց տրամադրության տակ եղած միջոցներով։ Խստորեն դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ զինված ագրեսիայի փորձը եւ նախազգուշացնում, որ Ադրբեջանի սադրիչ գործողություններն ունենալու են անդառնալի ռազմաքաղաքական հետևանքներ, որոնց ողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ղեկավարությունը։ Ռուս զինվորականները ստուգում են անմիջապես Հայաստանի տարածքի ուղղությամբ Ադրբեջանի հարվածի մասին տեղեկությունները։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, հաղորդում է ՌԻԱ Նովոստին, գրում է News.am-ը։ Չորեքշաբթի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ Ադրբեջանը թիրախավորել է Հայաստանի տարածքում գտնվող մարտական տեխնիկան։ Մեր ռազմական գերատեսչությունը ստուգում է տեղեկությունը, նրանք մշտական կապի մեջ են երկու կողմերից մեր գործընկերների հետ։ Դուք գիտեք, որ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հեռախոսազրույցներ է ունեցել հակամարտող կողմերի պաշտպանության նախարարների հետ։ Այդ տեղեկությունը ճշտվում եւ վերլուծվում է, ասել է Պեսկովը, պատասխանելով լրագրողների համապատասխան հարցին։ Պատասխանելով հստակեցնող հարցին, թե արդյոք դա կնշանակի ՀԱՊԿ-ի որևէ մեխանիզմի գործարկում, եթե այդ տեղեկությունները հաստատվեն, Կրեմլի ներկայացուցիչն առաջարկել է սպասել արդյունքներին։ Եկեք սպասենք ստուգման արդյունքներին։ Ֆակտոր AM-ի հարցազրույցը քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։
Մոսկվայում է Հայաստանի արտգործնախարարը։ Երեկ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպեց, այսօր էլ շարունակվում են երեկվանից սկսված ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ քննարկումները։ Ըստ ձեզ ինչ քննարկումներ են այս պահին, այն դեպքում, երբ գնդակը կարծես թե Ադրբեջանի դաշտում պետք է լիներ, նա է կրակը չդադարեցնող կողմը։ Իհարկե ձեր նշած փաստը շատ էական փաստ է, մենք ունենք Ղարաբաղյան առաջին պատերազմի փորձը, որտեղ կրակի դադարեցման բոլոր պայմանավորվածությունները խախտել են եւ վերջում զինադադար կնքվել է այն ժամանակ, երբ Ադրբեջանը ռազմաճակատի դաշտում վերջնականապես պարտվել էր եւ ինքը հակված չի պահպանել հրադադարի ռեժիմը։ Իսկ եթե անգամ 1-2 օրեր թվացial կարող էր պատկերացում ստեղծվել, որ ինքը դադարեցրել է կրակը, դա ընդհանրապես ուժերի վերադասավորման եւ նման կարգի այլ խնդիրներ լուծելու համար է օգտագործվել։ Պետք չէ այստեղ այլ բան մտածել եւ մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք իսկապես թշնամու մի այնպիսի կերպարի հետ, որը որևէ պայմանավորվածություն հակված չէ պահպանել։ Ինքը գիշատիչային, ոհմակային հոգեբանություն ունի եւ իրեն միայն կարող է կանգնեցնել այնպիսի ուժը, որն ավելի ծանրակշիռ կլինի, քան այն, ինչ հիմա իրենք պատկերացնում են։ Այս տարածաշրջանում Ռուսաստանից, ԱՄՆ-ից, Եվրամիությունից ավելի ծանրակշիռ ուժ կա։ Բոլորը կոչ են արել դադարեցնել կրակը, սակայն Ադրբեջանը շարունակել է ռազմական գործողությունները։ Այդ կոչ անելը եւ փորձելը հասնել խնդրի լուծմանը բնական միտում է եւ բնական պետք է դիտարկել աշխարհաքաղաքական գործընթացներում, բայց մենք պետք է շատ ավելի ռեալ նայենք իրավիճակին եւ հասկանանք, որ առայժմ դրա նախադրյալները չկան եւ չկան տարածաշրջանում քաղաքական վերադասավորումների հետ կապված։ Տեղի է ունեցել բալանսի խախտում, երբ Կովկաս մուտք գործեցին թուրքական զորքերը։ Մուտք են գործել այնպիսի տարածաշրջան, որը աշխարհաքաղաքական առումով վաղուց բաժանված էր եւ դիտարկվում էր որպես ռուսական ազդեցության գոտի։ Այս խնդիրը լուծման կարիք ունի, բոլորը հասկանում են, որ ի վերջո այս հավասարակշռությունը, որ խախտվել է, ի վերջո նոր հավասարակշռություն պիտի ձևավորի։ Իսկ թե ինչպես, դա արդեն այլ խնդիր է։ Երբ կոչ են անում, իհարկե կոչ են անելու, բայց մենք պետք է ռեալ նայենք եւ հասկանանք, որ այս իրավիճակում մինչև չստեղծվեն այնպիսի նախադրյալներ, որոնք նոր բալանսի կբերեն տարածաշրջանը, առայժմ պետք չէ սպասել կրակի լիարժեք դադարեցման։ Այս պատերազմը նաև վերածվել է Թուրքիայի եւ Ռուսաստանի ուժերի չափման պրոցեսի։ Ռուսաստանը հրադադարի ուղղությամբ ջանքեր է գործադրում, Թուրքիայի անմիջական ճնշմամբ Ադրբեջանը չի դադարեցնում կրակը, եւ ինչպես դուք նշեցիք, Թուրքիան փորձում է ներխուժել ազդեցության ռուսական գոտի, ինչպիսի պայքար է գնում այս ուղղությամբ։ Թուրքիան ոչ թե փորձ է անում, այլ արդեն ներխուժել է, սակայն դա չի նշանակում, որ միայն այդպիսի դասավորության մասին է խոսքը։ Ընդհանրապես աշխարհում նման կարգի հավասարակշռությունները պահվում են ոչ ընդամենը երկու պետությունների միջև։ Դա աշխարհաքաղաքական նշանակություն ունի։ Այստեղ բոլորն են հասկանում, ինչ է նշանակում թուրքական ազդեցության ծավալում Կովկասում։ Դա կրկին ահաբեկչական ակտիվության բռնկումն է Կենտրոնական Ասիայում, դրանք Պակիստանի եւ Աֆղանստանի հետ կապված խնդիրներ են։ Դա Ռուսաստանի հարավային շրջաններում կոնկրետ ահաբեկչության ծավալման խնդիրն է։ Եվ ընդհանրապես Չինաստանը, ԱՄՆ-ն, արաբական աշխարհը հետևում են, ինչ է այստեղ կատարվում։ Բոլորն ուշադիր հետևում են այստեղ ինչ է կատարվում եւ եթե կար շահերի համընկնում կամ քաղաքական ճակատի պահպանում, ասենք ռուսական ազդեցության միջոցով թուրքական ծավալապաշտությանը եւ այլն։ Եթե հիմա աշխարհն ուղղակի ներգործություն չի ունենում, ուրեմն սպասում է նախկին բաժանման արդյունքում ռուսական ազդեցության ծավալմանը, Ռուսաստանի կողմից քայլերի հաջորդականությանը։ Ընդհանուր առմամբ բոլորը հասկանում են, որ բալանսը խախտվել է եւ խախտումը պետք է ուղղվի։